Փետրվարի 2-ի գիշերը ոստիկանության Էրեբունու բաժնում հաղորդում ստացվեց, որ Սարիթաղի 27-րդ փողոցում կրակոցներ են հնչել։ Դեպքի վայրի մեկնած օպերատիվ քնչական խմբերն ու փորձաքրյագետները փողոցի թիվ 41-տան մոտ հայտնաբերեցին 5.45 մմ տրամաչափի 17 փամփուշտ։ Կրակոցներն արձակվել էին ինքնաձիգից։ Վնասվել էր հարևանությամբ անցնող գազատարը։ Դեպքի արդիվ տարածքային քնչական բաժնում քրեական գործ արուցվեց։ Էրեբունու քրեական հետախույզներն անցան օպերատիվ միջոցառումների իրականացմանը։ Արդեն լուսադեմ նրանց հայտնի էր կրակոցներն արձակած անձի ինքնությունը։ Սարիթաղում բնակվող 53-ամյա տղամարդուն հայտնաբերելու միջոցառումներին միացան քրեական ոստիկանության գլխավոր վարչության, Երևան քաղաքի վարչության, Մարտունու բաժնի և Նուբարաշենի բաժանմունքի ծառայողները։ Համատեղ աշխատանքի արդյունքում դեպքի հաջորդ օրը կասկածվողը հայտնաբերվեց Մարտունի քաղաքում և մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց ոստիկանության Էրեբունու բաժին։ ՎԱԶ 21-13 մակնիշի ավտոմեքենայի սրահում հայտնաբերվեց գործարանային համարով Կալաշնիկովի ինքնաձիգ, որը նախնական տվյալներով հանցագործության գործիքն է։ Բերման ենթարկվածի անձնական խուզարկությամբ էլ հայտնաբերվեց Մակարով ատրճանակ դարձյալ գործարանային համարով։ Տղամարդը ոստիկանությունից ներկայացվեց տարածքային քնչական բաժին, որտեղ տվեց խոստովանական ցուցմունք ու ձերբակալվեց։ Հարուցված քրեական գործի շրջանակներում դատարանի որոշմամբ նույն օրը ոստիկանության ծառայողներն ու քննիչները խուզարկեցին նրա բնակության վայրն ու օժանդակ շինությունները։ Հայտնաբերվեցին սվին դանակներ, դաշույն ինքնաձիգի պահեստատուփ, պայթուցիչով նռնակ, մեկնարկային ատրճանակ երկու փամփուշտով, ինչպես և տարբեր հրազենների ու տրամաչափի փամփուշտներ և այլն։ Հայտնաբերված նարգրավվել է, նշանակվել են փորձաքննություններ, դեպքի հանգամանքները, այդ թվում կրակոցների շարժառիթը և ապօրինի զենգզինամթերքի ձեռքբերման աղբյուրը նախաքննությամբ պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։